Ընտարաճելով Լիբանանի հայոց թեմի առաջնորդ սրբազան հոր եւ ազգային իշխանության հրավերին, դարիներու ավանդության համաձայն, նորին Սուրբ Օդություն դերդեր Արամ առաջին գատոյգոս Սուրբ Նշան Մայր Եկեղեցվո մեջ հանդիսաբերեց արևակալի հոգեբարար արարողության։ Վեհապար Հայրաբերին Մայր Եկեղեցի այցելության ընկերակցեցան սրբազան հայրեր, վարտաբետներ, ինչպես նաեւ տբրևանքի դեսչությունը եւ ուսանողությունը։ Արարողության ներկա գտնվեցան նաեւ երեսփոխան Արթուր Նազարյան եւ ազգային ու պատկան մարմիններու ներկայացուցիչներ։ Արևակալի հոգեբարար արարողության ավարտին Վեհապար Հայրաբերը խորան բարձրացավ եւ հավատացյալներուն ուղեց իր պատկամը, խորհրդատության առանցք դարձնելով դերունական աղոթքին առաջին նախատասությունը՝ «Հայր մեր, որ հերգին սես»։ Արամ Գատոյգոս «Հայր մեր» դերունական աղոթքը նկատեց եկեղեցվոյ ձեսին առանցքը, քրիստոնեական աստվածապանական մտածողության հիմքը եւ յուրաքանչյուր քրիստոնյայի ամենօրյա աղոթքը։ Առավել զարգացնելով իր բնապանին թեման, Արամ առաջին Գատոյգոսը ասավ, որ Աստված իբրև դիեզերքի ստեղծիչն ու հայրը կբաշխանի եւ կսիրե մարդը, ու զանոնք իր որդվույն միջոցով բրկության առաջնորդ է, հարց տալով թե իսկ մարդը ինչ կնե Աստուծո նկատմամբ։ Վեհապարը հավատացյալներուն գոչ ուղեց Աստուծո հնազանդելու, սիրելու զայն եւ ապրելու անոր ներկայությունը։